Եթե այսպես շարունակվի, Հայաստանը աշխարհաքաղաքական քարտեզից կարող է վերանալ։ Իսկ ինչ վերաբերում է ձեր կողմից նշված ԵԱԿ-ին, ապա նա բարոյական իրավունք ունի նույնիսկ արտաբերելու երաբլուր անունը իր կեղտոտ բերնով։ Ով նման բան ասում է, կներեք, ղալատ է անում։ Երբեք հանձնվել, վնգստալ ու ասել անելանելի է վիճակը, չի կարելի։ Միթե պարզ չէ, որ նախապատրաստում են այս հայրենադավերը, ցեղասպանություն են նախապատրաստում։ Ես չեմ ուզում պատերազմ, բայց պատերազմը անխուսափելի է, անկախ ամեն ինչից։ Եվ մենք պետք է սառնասրտորեն պատրաստվենք եւ կրծքով դիմավորենք այս խնդիրը։ Որտեղ են փախնելու? Երևան մոլ, Դալմա մոլ, ինչ որ մի այլ մոլ։